Այսօր աշխատավորի համաշխարհային օրը Հայաստանի կոմունիստները փողոց են դուրս եկել կարոտախտով։ Այսօր նրանք բավարարվում են ոչ թե տոնախմբություններով, շքերթներով եւ հրավառությամբ, այլև ավանդական դարձած երթով, որն ավարտվում է Ստեփան Շահումյանի արձանի մոտ։ Անկեր Սարգսյանն իր բոլոր շքանշանները վաստակել է խորհրդային միության ժամանակ։ Այսօր տոնական տրամադրությամբ եւ հագուստով են նաեւ բոլոր մյուս կոմունիստները, այդ թվում տարբեր շրջաններից մայրաքաղաք ժամանածները։ Ինչպես մենք ենք ապրել ժամանակին ձեր հասակին, Աստված որ նույնը դուք լինեք։ Կոմունիստներից Դոնար Անալբանդյանը մեծ հպարտությամբ է հիշում խորհրդային տարիներին, որևէ գործազուրկ չկար, իսկ այսօր մեր ժողովրդի մեծամասնությունը աշխատանք չունի։ Կոմկուսի առաջին քարտուղար Ռուբեն Թովմասյանը խոստացավ, խորհրդային կարգերը վերականգնվելու են, եթե նույնիսկ նրան բախ չվիճակվի տեսնել այդ օրը։ Այ կգա ժամանակը, այստեղ կանգնած կլինի երևի ուրիշ Թովմասյան, այն ժամանակ կլսեք նրան։ Մայիսը առաջ էր, մենք մայիսի 1-ին տոնում էինք, մայիսի 2-ին գնում էինք մայովքի։ Բանվորը կենաց էր, բարձրացնում եւ ասում էր. Բանվոր եմ, բայց թագավոր եմ։ Յուրաքանչյուր մայիսի 1-ին կոմունիստները ջանք չեն խնայում, որ գոնե Երևանում զգացվի խորհրդային շունչը։ Այսօր մայրաքաղաքի փողոցներում հնարավոր է տեսնել ծերունիների բազմաթիվ շքանշաններով, մուրճ ու մանգաղով կարմիր դրոշներ։ Նրանց շարքում կան նաև կոմունիստական ոգով դաստիարակված երեխաներ պիոներական կարմիր վսկապներով։ Աշխատավորների տոնն է այսօր։ Վսկապս խորհրդանշում է պիոներ կոմերտական կուսակցական։ Պապիկիս հետ նորն եմ եւ եսել եմ ուզում պապիկիս նման կոմունիստ լինել։ Նարինե Սարգսյան, Հովսեփ Հովսեփյան, IPF։